Թողտերը փառավորվի մեր մեջ, հալելույա, Աստծո տան զուասեղան, այսօր ես կուզեմ խոսամ Աստծո տան զուասեղանի մասին, Փառք Հիսուսին, հալելույա, հալելույա. Անցյալ կիրակի մենք խոսացինք, որ վերցնում է Հակոբը այն քարը, ասում է, եւ քարը օծում է, այդ օծված քարը, ամեն, եւ ասում է, եւ այս քարը պետք է կոչվի Աստծո տուն, սիրելի եկեղեցի. Եվ դրա հետ մեկտեղ մենք խոսացինք, որ այդ քարի վրա Հիսուս ասեց, ինչ կանեմ, ես կկառուցեմ իմ եկեղեցին։ Ամեն եւ դժողքի դռները չեն կարա հաղթարեն իմ եկեղեցուն։ Փառք Հիսուսին, հալելույա։ Այսօր մի հետաքրքիր համար եմ կարդալու ծննդոց 35 գլուխը։ Սա եղել է կտրուկ մի հատ բան Հակոբի կյանքի մեջ, որ ինքը վերջնական որոշում կայացրեց, այո, որ սա լինելու է Աստծո տուն, այստեղը օծված է, այստեղ Աստծո տունն եմ կառուցելու, Բեթելի վրա, այդտեղ այդ կոչվածը, բայց դրա հետ մեկտեղ նա ասում է, որ ես զոհասեղան պետք է կառուցեմ Աստծո համար, ամեն։ Ես կուզեմ այս խոսքերը կարդամ ու հիմնական մեր ուշադրությունը լինի Աստծո տան զոհասեղանի մասին այս խոսքը։ Սուրբ գրային հատված ծննդոց 35-րդ գլուխ 1-10 համարները, Փառք ես Հիսուս, հալելույա։ Աստված ասաց Հակոբին վեր կաց, բարձրացիր դեպի Բեթել, եւ այնտեղ բնակվիր, եւ այնտեղ մի զոհասեղան շինիր Աստծուն, որ երևաց քեզ եւ քո եղբայր, քեզ քո եղբայր Եսավից փախչելու ժամանակ։ Հակոբ ասաց իր ընտանիքին եւ իր հետ եղող բոլորին, հեռացրեք ձեր մեջ եղած օտար աստվածները, մաքրվեք եւ փոխեք ձեր հանդերձները, վեր կենանք, բարձրանանք դեպի Բեթել, բարձրանանք դեպի Բեթել, որպեսզի այնտեղ զոհասեղան շինեմ այն Աստծուն, որը լսեց ինձ իմ նեղության օրը եւ ինձ հետ էր իմ ճանապարհորդության ժամանակ, եւ Հակոբին տվեցին իրենց ձեռքին եղած բոլոր օտար աստվածները եւ իրենց ականջողները։ Հակոբը դրանք թաղեց Սյուքեմի մոտ գտնվող կաղնուտակ, ճանապարհ ընկան, եւ Աստծո երկյուղը պատեց իրենց շուրջ եղած քաղաքները, եւ բնակիչները չհետապնդեցին Հակոբի որդիներին։ Հակոբը եւ նրա հետ եղած ամբողջ ժողովուրդը եկան Լուզ, այսինքն Բեթել, որ Քանանի երկրում է։ Այնտեղ մի զոհասեղան շինեց եւ այդ տեղը կոչեց Էլ Բեթել, հալելույա, որովհետեւ այդտեղ էր Աստված երևացել իրեն, երբ որ փախչում էր իր եղբորից։ 10-րդ համարը։ Աստված նրան ասաց. Քո անունը Հակոբ, Հակոբ է, դու այլևս Հակոբ չես կոչվելու, այլ Իսրայել կլինի քո անունը, եւ նրա անունը դրեց Իսրայել, ամեն, հալելույա, Փառք Հիսուսին։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ Աստծո տունը չի կարող լինել առանց զոհասեղանի քույր եղբայրներ։ Պատկերացնում եք Աստծո տունը գանգ եկեղեցի, ամեն բան լինի այստեղ, չլինի երկրպագությունը, զոհասեղան հենց սա է, երկրպագություն, altar, որտեղ որ գալիս ենք մեր նվիրվածությունը, մեր կյանքը, չլինի երկրպագությունը, չլինի խոսքը, չլինի, ուղղակի դա կլինի սովորական մի շենք, չէ, կառույց, ինչն է այստեղը յուրահատուկ դարձնում։ Ինչն այստեղը յուրատուկ Աստծո տունը, որ Աստծո տուն ենք ասում նրա համար, որովհետև Աստծո տան մեջ կա զոհասեղան Աստծո համար, ամեն քույր եղբայրներս։ Տեսեք, շատ կարևոր, Աստված ասաց Հակոբին վեր կաց, բարձրացիր դեպի Բեթել։ Գիտեք, նկատել եք երկրպագության ժամանակ մենք բարձրանում ենք դեպի Բեթել։ Երկրպագության ժամանակ մեր աղոթները բարձրանում Աստծուն, խոսքը, երկրպագությունը, ամեն բան դեպի Աստված է գնում, ամեն։ Տեսեք, զոհասեղանը դա է, երբ որ գալիս ենք Տիրոջ տունը, մեր կյանքը, մեր օքսերը, մեր ամեն բան դնում ենք Աստծո ոտների առաջ եւ ասում ենք, Տեր, այս հաջորդ մեկ ժամ ուզում ենք առանձնանանք քո հետ եւ բարձրանանք բարձր տեղեր, այն բարձր լեռը, որ հիշում եք աշակերտների աչքերի առաջ Հիսուսը կերպարանա փոխվեց, սիրելի քույր եղբայրներս, բարձրացրու մեզ Բեթել, բարձրացրու Տեր Աստված, մեր օքսերից, մեր դժվարություններից վեր, հալելույա, Փառք Հիսուսին։ Քույր եղբայրներս, անցյալ կիրակի ես ասեցի Աբրահամը, Իսահակը, Հակոբը, այս երեք անունները կարևոր է։ Ես հիշում եմ, երբ որ երիտասարդ էինք, մեր Հարութը, Գոհար քույրը կիշեն,
մի եղբայր կար, չէ՞, մեր Աշոտ եղբայրը, որ աղոտք էր անում, ասում էր, Աբրամի, Իսակի, Ակոբի ասուն, ասենք պարկ։ Ամեն, ամեն, հենց այսպես էր։ Մեր մեջ մնացել է, ու միջև այսօր, իրոք, ես քանի անգամ, որ կարդում եմ Աբրամի, Իսակի, Ակոբի մասին, հիշում եմ Աշոտ եղբայրը, ասում Տեր Աստված, իրոք, Աբրամի, Իսակի, Հակոբի ասուն, ասենք պարկ։ Պարկ, պարկ Իսուսին, ամեն, ասենք պարկ եկեղեցի։ Եվ հետաքրքիր է, գիտեք, երբ որ Աբրամի մասին խոսքը խոսում է, ինչ ենք խոսում Աբրամի մասին, Աբրահամը եւ Մորիայի երկիրը, այս կապը, միշտ հիշենք, Աբրահամը Մորիայի երկիրը, Մորիայի լեռը, երբ որ Իսահակն է մեր աչքերի առջև գալի, Իսահակը եւ Զոհը, երբ որ Հակոբն է գալի, Հակոբը եւ Աստծո տունը, հալելույա, Հակոբը եւ Աստծո տան մեջ կառուցված զոհասեղանը, միշտ հիշեք, այս երեքը հենց դրա համար, որ ասում ենք Աբրահամի, Իսակի, Հակոբի ասուն ասենք փառք, նա խոստումի Աստված է, նա սերունդներ օրհնող Աստված, հենց սա է խոստումը, որ այս բաները կատարվեց Քրիստոսի մեջ։ Ամեն, հալելույա։ Այսօր այդ Մորիայի երկիր, այդ լեռը, դա Սիոն լեռն է, որտեղ որ կառուցված է Սողոմոնը տաճարը կառուցեց։ Պատկերացրեք, հազարավոր տարիներ հետո Սողոմոնը եկավ եւ այդ սարի վրա կառուցեց տաճարը եւ տաճարի մեջ զոհասեղանը կառուցեցին, Աստծո տուն հրճակեցին, սիրելի քույր եղբայրներս եւ մարգարեություն մարգարության հետեւից կատարվեց Քրիստոսի մեջ։ Հալելույա, փառք Իսուսին։ Գիտեք, զոհասեղան բառը հիշատակված է ծննդոս գրքում 11 անգամ։ 400-ից անգամներ altar, այդ զոհասեղան բառը նշված է եղել 5 կտակարանում, տարբեր տեղեր, նոր կտակարանում քիչ է նշված, բայց զոհասեղան, զոհասեղան, ամեն առաջի անգամ հիշում եք զոհասեղան ով կառուցեց, ով շինեց զոհասեղան Աստծո համար, Նոյը, ամեն, հալելույա, ամեն առաջ ջրեղեղից հետո Նոյը վերցրեց այդ զոհասեղանը, պատրաստեց Աստծո համար փառք Իսուսին։ Եվ հետո դրանից հետո տեսնում ենք Աբրահամը 4 զոհասեղաններ կառուցեց։ Դրա մասին քարոզ եմ տվել 1 տարի առաջ, Աբրահամի 4 զոհասեղանները Եհովայի համար։ Եվ Իսահակը զոհասեղան շինեց, քույր եղբայրներս, եւ նա ասում է կանչեց տիրոջ անունը։ Զոհասեղանը շատ կարևոր բան էր։ Երբ որ հոբի գիրքը կարդան, նա ասում ամեն առավոտ արթնանում էր եւ զոհ էր անում իր որդիների համար։ Հոբը մոտ եղել է Աբրահամի այդ նույն ժամանակաշրջանում, ընթացքում զոհասեղանը շատ կարևոր է եղել, բայց զոհասեղան Աստծո համար, Աստծո տան մեջ, սա միայն Հակոբը կարար աներ, հալելույա, զոհասեղան Աստծո համար, Աստծո տան մեջ, ու այս խորհուրդը պետք է գար տարիներ հետո ու Քրիստոսի մեջ կատարվեր ու մեր մեջ, սիրելի քույր եղբայրներս, ամեն։ Եվ երրորդ համար ասում է, եվ վեր կենանք բարձրանանք դեպի Բեթել, վեր կենանք բարձրանանք, հալելույա, Հակոբն ասում, որպեսզի այնտեղ զոհասեղան շինեմ, այն ասում, որը լսեց ինձ իմ նեղության օրը, փառք Իսուսին։ Հիշում եք ծննդոս 28-ը կարդացինք, ինչ առելի վիճակի մեջ էր Հակոբը։ Ախ, եղբորից անդրանիկությունը արդեն վերցրել էր, օրհնությունը խաբեությամբ գողացավ, եւ եղբայրը արդեն պետքա որ Հակոբին սպաներ, նա փախավ եւ գնաց Խարան, իր քերու ընտանիքի հետ միացավ քույր եղբայրներ։ Եւ այս ամբողջ ընթացքը 28 գլխից ծննդոց մինչեւ 35-րդ գլուխը, որ տեսնում ենք Հակոբի կյանքը, մենք տեսնում ենք ամենաառաջի բանը 28-ում, այո, նա որ Աստծուն ընդունում է, անատական հարաբերություն է ունենում Աստծո հետ։ Մինչեւ այդ մենք չենք տեսե Հակոբը անատական հարաբերություն ունենա, խոսա, լսի Աստծո ձայնը, 28-ի մեջ տեսնում ենք դա լինում է։ Գիտեք, շատ ժամանակ ես սա եմ ասում, քույր եղբայրներ, մարդը լավ պայմանների մեջ երբեք չի ձգտի Աստծո ձայնը լսի, երբեք, մարդու բնույթը դա է, մարդու այս մարմինը այսպես է, մարդը, երբ որ շատ ժամանակ նեղություն անգամ լինում է օրհնություն, երբ որ մարդը ընկնում է նեղության մեջ, որ ամեն դռները փակվում են, էլ հույս չկա, ոչ մի բան չկա, ով է խոսում, մեր ամբողջ, մեր ես, ամեն բան, մենք մեռնում ենք եւ մեր հույսը դնում ենք Աստծո վրա։ Եվ այդտեղից սկսում է մեր Բեթելի ճանապարհորդությունը, ամեն։ Այդտեղից սկսեց հենց Հակոբը, այդտեղից սկսեց, նա ոչ մի բան չուներ, նա մնացել էր մենակ, նա մենակ էր իր հետ քույր եղբայր, ոչ մի բան, դեռ ամուսնացած չէր, ընտանիք չուներ, քույր եղբայրներ։ Մեկ էլ տեսնում ենք Աստված երևաց Հակոբին։
29-րդ գլուխը նա գնում է, նա հանդիպում է մի տեղ, որ արդեն մոտենում է Խարան, Ռաքելին է տեսնում, սիրահարվում է, հետո առաջարկ է անում, իր քեռին Լաբանը ընդունում է իրան, ասում է դե 7 տարի որ ընդունես Ռաքելին կտամ, բայց ինչ գիտեք շատ հետաքրքիր է, 7 տարի աշխատում է, որ Ռաքելին պետքա տա Լիային է տալիս, եւ առավոտը երկուսն էլ զարթնում են եւ ասում են, «Էսինչ կատարվեց»։ Հակոբ ասում է, «Պաստորեն, քեռիս ինձանից խաբե բայր»։ Ասում է, «Հայ մարդ, դու ես այնպես մի հատ մարդ եմ, որ ոչ մեկ չի կարացել իմ ձեռի տակով անցնի»։ Ու հիմա եւ Լաբանին ասում է, «Լսի, ես ինչ արեցիր»։ Դե Լաբանը ասում է, «Լսի, հիմա էս պետք անենք, 7 տարի էլ որ աշխատես, Ռաքելին քեզ կտամ ամեն»։ 7 տարի էլ աշխատում, Ռաքելին է տալիս։ Եվ այդ տարիների ընթացքում Աստված օրտնում է իր ունեցված իր կյանքը, որդիներ է տալի, 12 որդիներ ծնվում են նրա համար, քույր եղբայրներ, բայց Աստված, գիտեք ինչ է ասում Հակոբին, ասում է, «Հակոբ, ետ պետք է վերադառնաս Բեթել»։ Սա քո տեղը չի, Խարանը մեր տեղը չի, քույր եղբայրներ, աշխարհը մեր տեղը չի։ Ինչքան է շատ ենք սիրում մեր լավ տները, թազա տները կամ լավ ավտոմեքենան, ինչքան է լավ էս կյանքը վայելում ենք, ինչքան որ Ամերիկան լավն է, սա Խարան է Աստծո համար։ Ու Աստված ասում է, «Վերադարձեք դեպի Բեթել»։ Ամեն։ Մենք այսօր տեսնում ենք, որ Աստված Հակոբին բերում է 35-ից լրիվ մի փոխված մարդ, բերում է Բեթել, այն առաջին սերը, որ նա ճաշակել է Աստծո հետ, ասենք ամեն, հալելույա։ Նայեք, երբ որ մենք վերստին ծնվեցինք, ամեն բան կատարյալ չէր մեր կյանքի մեջ։ Մենք որ վերստին ծնվեցինք, գիտեք ինչ եղավ։ Մեր հոգու աչքերը բացվեց ու մենք տեսանք աշխարհի խաբեբայությունը։ Մենք տեսանք աշխարհը ոնց է մեզ խաբել, ստել, ու մենք էլ տեսանք անհասկանալի չլուծված հարաբերություններ, խնդիրներ մեր կյանքում։ Քուր, ախպեր, եսիմ, հարաբերություններ, խնդիրներ, դժվարություններ, պրոբլեմներ։ Ու հենց այստեղ նույնը կատարվում է Հակոբի կյանքի մեջ։ Նա գնալով ավելիա մոտենում Աստծուն, եւ նա ասում է, «Տեր, ես հետ իմ հարցերը պետք է լուծեմ»։ Ուրեմն գալիս է այդպես մի ճանապարհ, գիտեք, նա հաշտվում է Եսավի հետ այդ ճանապարհին, նա անցնում է այդ ճանապարհը, էլ ավելիա գնում դեպի Բեթել։ Ասա, «Տեր Աստված, տար ինձ քո Բեթելը»։ Տար ինձ քո Բեթելը, Տեր Աստված, փառքես այն զոհասեղանը, որ կառուցելու եմ քո համար»։ Հակոբի կյանքի ուղին վկայություն էր իր ընտանիքի համար, քույր եղբայրներ։ Գիտեք ինչ տեսավ։ Առաջինը Հակոբի ընտանիքը տեսավ, որ Հակոբը փոխված մարդ է։ Ամենաառաջինը։ Ամենաառաջինը նրանք տեսան, որ մեր հայրը գնալով փոխվեց։ Նրա կյանքը, նրա սովորությունները փոխվեց։ Անկամ նա այնքան կոշտ ու կոպիտ, այնքան պատերազմող, բարկացող մարդ է եղել, որ ասում է, Աստծո հետ պատերազմեց։ Այն ետ դառնալուց Բեթելի ճանապարհին, եւ Աստված նրա այս կոնքին է խփում, քույր եղբայրներս նրա ոտքերը թուլանում են, ամեն։ Եվ այս մարդը, որ ամբողջովին ուժ ամեն բանը տեղներ, նա ամբողջովին հանձնվում է։ Հակոբ էլ չունի ոչ մի հենարան, առողջություն, ամեն բան։ Եվ այդ ժամանակ պետք է գնա եւ Եսավին պետք է տեսնի։ Եսավի հետ հարցեր պետք է լուծի։ Այս թույլ մարդը, տկար մարդը ինչ պետք է անի։ Իր ամբողջ ուժը, կարողությունն ու հույսը դնելու է էլ Բեթելի Աստծու վրա։ Ամեն քույր եղբայրներ, նայեք, եթե մեր կյանքի մեջ մի այսքան էլ հույս կա, որ մենք ինքներս մի բան կարանք անենք, դեռ էլ Բեթելի Աստվածը չի կարանի մեր համար ինչ որ մի բան։ Ամբողջովին պետք է կոտրվենք Աստծո առաջ, ամբողջովին պետք է ասենք, «Տեր, միայն դու կարաս մեր խնդիրները, մեր կյանքը, մեր ամեն հարցերը դու կարաս լուծես»։ Հալելույա։ Ու Հակոբը դարձավ փոխված մարդ։ 28-րդ գլուխը կարդում եք ծննդոս, 1:35-ն են գալիս, զոհասեղանը պահանջում է ինչ? Ինքնաքննություն։ Սկսեց ինքը ինքնաքննի իր մեջ, self-examination սկսեց անել, սկսեց քննել իր անձը Հակոբը։ «Տեր Աստված, ես քո համար զոհասեղան եմ շինելու»։ Ու գիտեք ինչ ասեց, և Հակոբը ասաց իր ընտանիքին և իր հետ եղող բոլոր ժողովրդին, ծառաներին, ասում է, «Հեռացրեք ձեր մեջ եղած երեք բան, օտար աստվածները, մաքրվեք և ասում է, փոխեք ձեր հանդերձները»։ Այս պատգամը նոր կտակարանում ապաշխարությունն ու սրբությունն է, ու Քրիստոսի մեջ նոր կյանք ապրելն է, քույր եղբայրներս, ամեն։ Եթե նոր կտակարանյան լեզվով ասենք, սա է։ Հակոբ ասեց, «Լսի,
Լսի, երբ որ Հակոբի ընտանիքը, աղջիկները, Ռաքելը, Լիան, նրանք դուրս էին եկել, հատկապես Ռաքելը, հիշում եք, նա երբ որ դուրս եկավ, հետևից Լաբանը եկավ, արդեն ինչ ասեց, ասեց, նա չէր եկել, ես իմ ինչ հարցրելու, ասում էր, ուր են իմ աստվածները, ուր են իմ աստվածները, Հակոբ, դու իմ աստվածներին, իմ կուրքերին տարել ես, Հակոբ ասեց, ես չունեմ աստվածներ, օտար բան չեմ վերցրել, բայց ասում էր, Ռաքելը վերցրել էր և նստել էր, ասում էր, կուրքերի վրա, քանի որ կանանց ասմանց ամսվայդ ժամանակն էր, հայրը չուզեց իրեն տեղի չարժի այս կոմ այն կողմ, բայց այդ կուրքերը միջև բերելու էր էլ Բեթել, պատկերացրեք, և աստված ասեց, հեռացրեք ամեն բան, ինչ որ Քրիստոսին չի ներկայացնում, ինչ որ մեղ կա, ինչ որ մեր կյանքի մեջ արգելքներ, կապանքներ, քանդեք, հեռացրեք, քանիս եք ուզում, որ աստված օրհնի մեզ, քույր եղբայրներս, նա օրհնող աստված, ամեն, նա խոստումներ տվող աստված, նա նրա խոսքը այո եւ ամենա, նա ասում է եւ անում է, բայց հարցը սա է, այսօրվա 21-րդ դարի եկեղեցին միայն օրհնություն աստծուս խնդրում, տուր ինձ, ես Տեր աստված, երկեր անգամ ինչի մասին է, ես ուզում եմ լավ զգամ, ես ուզում եմ այսպես, Տեր ասում է, հեռացրեք կուրքերը, մաքրեք ձեր միջից, հանեք ամեն բան, օտար աստվածները, քույր եղբայրներ, տեսեք, սա շատ կարևոր կոչում է մեր մեջ աստված, որտև աստված ուզում է օրհնի հաջորդ ծերունդը, միգուցե ես օրհնված լինեմ, այո, միգուցե ես օրհնված լինեմ, բա հաջորդ ծերունդը, ինչ են փոխանցում հաջորդ ծերունդին, քույր եղբայրներս, հաջորդ ծերունդին Քրիստոս կյանքն են փոխանցելու, հալելույա, իմ փոխված կյանքն են փոխանցելու, հաջորդ սերունդին, փառքեզ Հիսուս, հեռացրեք, ասումա, ձեր միջից օտար աստվածները, մաքրվեք, ասումա, Հիսուսի անունով և ձեր հանդերձները փոխեք, ինչ լավ է, չէ, ինչ լավ է, չէ, Հիսուսը, մենք փրկվեցինք, մեր միջից հանեց օտար աստվածները, ու մեկ էլ ասումա, մեզ նոր պատմության հակցրեց, հալելույա, նորը տվեց, ամեն, քույր եղբայրներս, Զոհասեղանը հանձնվելու նվիրման և երկրպագության վայրա, քույր եղբայրներս, հիշեք այս երեք բանը, Զոհասեղան, երբ որ հիշում ենք, հանձնվել, submission, ամբողջովին, surrender պետք ալինես, Զոհասեղանը հանձնվելու նվիրման և երկրպագության վայրա, ու ես ամեն օր ես նույն բանը մեր մեջ աստված ուզումա, որ մենք անենք, ամեն օր, Զոհասեղանը չենք թողում այստեղ գնանք, հիշում եք, որ ասեցին գնում ենք երբ որ տուն, Զոհասեղանը արդեն Աստծո տունը, մեր տունը Աստծո տունն է, Աստված բնակվում է մեր տան մեջ, հալելույա, 4-րդ համարը շատ հետաքրքիր ասում, և Հակոբին ասմա տվեցին իրենց ձեռքին եղած բոլոր օտար աստվածները, և իրենց ականջողները, Հակոբ ասմա դրանք ինչ արեց, թաղեց Սյուքեմի մոտ գտնվող կաղնու տակ, հալելույա, հալելույա, մեղքը, ոչ թե պետք է մեղքի համար աղոթենք, մեղքը պետք է արմատախիլ անենք, ամեն, քույր եղբայրներս, տեսեք, ամեն բան շատ հետաքրքիր է, մենք գիտենք խոսքը, մենք ասում ենք խոսքը միայն ասել, խոսքը կատարելն է, երբ որ խոսքը կատարում ենք մեր մեջ, տեսեք, նա կատարեց, նա ասեց այս բոլոր բաները տվեք, ու ես պետք ասում ասա թաղեմ, մեղքը պետք է թաղենք, Գողգոթայում սիրելի քույր եղբայրներս, մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեղքը վերցրեց իր վրա, և տիրոջ Հիսուսին գերեզմանը դրեցին թաղեցին, ամեն, օտար աստվածները, աշխարի մեղքը, անեծքը, ինչ որ կար, ադամական մեղքը նա թաղեց գերեզմանի մեջ, թաղված բաները պեջի բացենք, թաղված հարաբերություններ, վատ, ինչ որ պեջի նորից արթնացնենք, պեջի նորից զգացմունքներ դնենք դրանց մեջ, պեջի, թաղվելա, փառքեզ Հիսուս, հալելույա, գիտեք Աստծո խոսքը շատ հետաքրքիր ասում, քույր եղբայրներս, Հռոմեացիների 12:1-ի մեջ շատ հետաքրքիր ասում, հիմա նայում ենք, ասում ենք, ոնց կարանք կիրառենք այս խոսքը մեր կյանքի մեջ, Զոհասեղանը, որտեղ է իմ Զոհասեղանը, որտեղ է իմ կյանքի Զոհասեղանը, Հակոբի Զոհասեղանը մենք տեսանք, իմ Զոհասեղանը Հռոմեացիս 12-ի մեջ ասում է առաջի համարը, արդ Աստծո ողորմածությամբ աղաչում եմ ձեզ եղբայրներ, որ ձեր մարմինները մատուցեք կենթանի զոհ, սուրբ և աստվածահաճո, դա է ձեր պաշտամունքը, ամեն,
Տեսեք, սա մի բանա, որ սա կարասանես ամենտեղ։ Սա կարասանես քո տանը, քո սենյակում, սա կարասանես քո աշխատանքի տեղը առանձնանաս, ուղղակի մի պա գիտակցելա պետք Աստծո ներկայությունը։ Մի պա, որ Տերը ամենուր, ամենտեղ, ամենահզոր, նա գործում է մեր կյանքի մեջ եւ նա ուզում է, որ նա ուզում է, որ օրտնի մեզ քույր եղբայրներ։ Այդ ամեն արգելքները ասում է, «Բերեք, ասում է, ձեր մարմինները մատուցեք»։ Ամենակարևորը մեր մարմինը պետք է մատուցենք մտքի նորոգությամբ։ Ինչպես մտքի նորոգությամբ։ Հալելույա։ Եվ մի կերպարանվեք այս աշխարհի, խառանի այս աշխարհի կերպարանքով, այլ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ։ Հիմա այստեղ ո՞նց ենք անելու։ Ո՞նց կարամ ես իմ միտքը կառավարեմ, եթե միտքս հազարավոր մտքեր ա գալի, չգիտեմ քանի վարկյաների ընթացքում, միայն Սուրբ Հոգու օգնությամբ, ամեն։ Տեսեք, Աստվածաշունչը այսպիսի մի բան է, ծննդոցի մեջ շատ հաճախ եմ ասում, որ ոնց որ Google Map-ը, որ հեռվից նայում ես երկիր մոլորակը ու գնալով զում ես անում, մոտեցնում ես, ծննդոց գրքի մեջ մենք տեսնում ենք երկիր մոլորակը, ստեղծեց Արարիչը, ինչքան Աբրահամ, Իսակ, ինչքան որ գալիս է դեպի Քրիստոս, այնքան Աստված ավելի զում անում, ավելի ու մեկ էլ նայում ենք, ասում ենք, հո Տեր Աստված, Պաստորեն այդ զոհասեղանը իմ մեջ է, Պաստորին իմ կյանքը, ես Սուրբ Հոգու տաճարն եմ, Պաստորեն դրա համար այս բաները եղավ, այս նպատակի համար։ Տեսեք, երբ որ Աստվածաշունչը նոր էի ապաշխարել, կարդում է, ես ուղղակի չէի կարում կշտանամ Աստծո խոսքից, երբ որ Սուրբ Հոգին բացում էր այս կետերը, ես սա եմ ուզեցել անեմ Հակոբի կյանքի մեջ ու սա կատարեցի ձեր կյանքի մեջ, ամեն։ Հալելույա եկեղեցի, Փառք Հիսուսին, ձեր սրտի զոհասեղանը։ Սաղմոս 51, որտեղ էր Դավիթի սրտի զոհասեղանը, որտեղ էր, որ նա ապրեց իր էլ Բեթելը, Դավիթը, քույր եղբայրներս հիշում եք, ինչ նեղության, ինչ մեծ մեղքի մեջ ընկավ Բերսաբեի հետ, ամուսնուն սպանեց, ստեց, մեղքից հետո, հանցանքից հետո, եւ Սաղմոս 51-ի մեջ հետաքրքիր, երբ որ Դավիթն է արդեն խոսում իր այս ապաշխարության, որ ասում է, ձեր ապաշխարը ցեք, հանեք ձեր վրայից, թափեք, թոթափվեցեք, Դավիթը այս պրոցես անցնում է նույն Հակոբի 16 համարի մեջ մի հատ լավ խոսք ասում, քույր եղբայրներս, ուշադրի լսեք, որովհետև դու զոհ չես ուզում, ոնց, դա այն ժամանակներն է, որ հենց Աստված զոհ էր ուզում, ոնց կարար տաճար առանց զոհի լիներ, ոնց կարար քահանաները զոհ չանեին, բայց տեսեք նա ավելի խորը, որ կարդում ես, ասում ես, Դավիթ, դու նոր կտակարանյան մարդ ես եղել, ես չգիտեմ ես այս շնորի աստիճանը ոնց է բացված եղել Սուրբ Հոգին Դավիթի կյանքի մեջ, ասում ես, որտեվ դու զոհ չես ուզում, եթե ոչ ես կմատուցեի քեզ, բայց ինչ ես ուզում, եւ ոչ էլ ողջակեզներ ես հավանում, Աստուն ընդունելի զոհը ինչնա, կոտրված սիրտն է, քույր եղբայրներս, այ հենց սա է մեր զոհասեղանը, հենց այստեղից է սկսվում մեր զոհասեղանը, որ Էլ Բեթելում Աստծո համար, Աստծո տան մեջ զոհասեղան են կառուցում, ամեն, հալելույա, Փառք Հիսուսին, ասում է, Աստուն ընդունելի զոհը կոտրված հոգին է, բեկված ու խոնար սիրտը, ով Աստված դու չես անարգում, չես անարգում, դու ընդունում ես, այ զոհն ես դու ընդունում, կոտրված սիրտը, քո զոհասեղանը ու դու ընդունում ես, պատվում ես դա Տեր Հիսուս Քրիստոս, հալելույա։ Սա զուր չի, որ այս խոսքերը Քրիստոս անգամ կրկնեց իր կյանքի մեջ։ Եբրայցների 15-ը տեսեք ինչ ասում, Հիսուսն ասում, դրա համար Քրիստոս աշխարհ մտնելիս ասում է, զոհ ու պատարագ չկամեցար, բայց ինձ համար մի մարմին պատրաստեցիր, ինձ համար մի մարմին պատրաստեցիր, ամեն։ Տեսեք, Տերը չի ուզում մատաղներ, զոհեր, տրադիցիաներ, Տերը ուզում է սիրտ, կոտրված սիրտ, հարաբերություն, որտեղ որ կարողանա ինքը մտնի ու հարաբերվի ու խոսա այդ սրտի հետ, քույր եղբայրներս, ամեն։ Հալելույա, Փառք ես Հիսուս, նոր կտակարանում, քույր եղբայրներս, զոհասեղանները պարտադիր չէ, որ ֆիզիկական կառույցներ լինեն, պարտադիր չի, տաճարները մենք գիտենք, Փառք Աստծո, մեր տաճարների համար, եկեղեցիների համար Հայաստանում գեղեցիկ են, սիրուն են, բայց այդ զոհասեղանները դատարկ, հասկանում եք, դատարկ, սիրելի քույր եղբայրներս, կենթանի զոհասեղանը
մեր սիրտն Աստծո համար, որ մենք տալիս ենք։ Դրա համար ի՞նչն է դժվար, երբ որ գալիս ենք պաշտամունքի, դժվարը նա է, որ մեր սիրտը պատրաստենք այդ հողը, որ Աստված, որ գործի մեր սրտերի մեջ։ Տեսեք, ասում է, եւ սերմնացանը գնաց սերմը ցանելու, եւ սերմը ընկավ 4 տարբեր տեղեր, ճանապարհի մեջ, քարերի մեջ, փշերի մեջ, չէ, եւ ասում է, ընկավ պարարտ հողի մեջ։ Սա խոսում է սրտի մասին։ Ասում է, 4-ն էլ լսեցին քույր եղբայրներ, 4-ն էլ լսեցին, խոսքն ասում։ Բայց ասում է, գիտեք, պարարտ հողի մեջ ընկածը խոսքը լսեց ու կատարեց, հալելույա։ Խոսքը լսեց ու կատարեց, ինչ ասեց, օտար աստվածները հանեց, մաքրեց եւ հանդերձները հակավ, հալելույա, փառք Հիսուսին։ Փրկության հանդերձները հակավ, հալելույա։ Թող ձեր սիրտը զոհասեղան լինի Հիսուսի համար, քույր եղբայրներ։ Այս շաբաթ անդադար ասա Տեր, այն Էլ-Բեթելիայի զոհասեղանը, որ 28-րդ գլխի մեջ Հակոբը վերցրեց այդ քարը, օծեց քարը եւ ասեց, այս քարը թող լինի եկեղեցի, Աստոտուն, եւ հետո վերադառնում է իր կյանքի փորձություններով, նեղություններով, խնդիրներով, վերջապես վերադառնում է այդ քարի վրա զոհասեղանա կառուցում Աստծո համար։ Ամեն։ Աստված ասում է, գնա դեպի Բեթել, որտեղ բավարար չի, որ ուղակի երկենք, պետք է մեր զոհասեղանից այդ երկերը դուրս գա, ամեն։ Բավարար չի, որ շուրթերը ասեմ, պետք է սրտից դուրս գա, քույր եղբայրները, սրտից, հավատքով, հալելույա, փառք Հիսուսին։ Եզեկիել 36:26, զոհասեղանը սկսվում է այն պահից, որ Աստված մեզ տալիս է նոր սիրտ, քույր եղբայրներ, ամեն։ Եզեկիել այսպես է բացատրում. «Ապա ձեզ նոր սիրտ պիտի տամ և նոր հոգի պիտի դնեմ ձեր մեջ, ձեր մարմնից պիտի վերցնեմ քարե սիրտը, ու ձեր մարմնեղեն սիրտը», ասում է, «ձեզ մարմնեղեն սիրտ պիտի տամ, հալելույա, և իմ հոգին պիտի դնեմ ձեր մեջ, իմ հոգին Պենտեկոստեի օր, ասում է, պիտի դնեմ ձեր մեջ, և այնպես, ասում է, անեմ, որ իմ կանոններով ընթանաք, իմ պատվիրանները պահեք ու դրանք կատարեք»։ Տեսնում եք, այս միայն կարա անկեղծ, վերածնված, մաքուր սիրտը Քրիստոսի համար, այն զոհասեղանը, որ կա, ոչ թե միայն պատվիրանները իմանանք, խոսանք, ասենք, հրճակենք, կատարենք, քույր եղբայրներս ամեն։ Իմ աղոթս է, որ Տերը ցույց տա, ինչ կարանք կատարենք այս շաբաթ Աստծո համար։ Ես ասում եմ, ես համբերություն չունեմ, քույր եղբայրներ, երբ որ ավտոյի ղեկի վրա եմ, եւ երեք, երբ որ գնում ենք Մանրեյ, հենց այդ եմ ասում, ճանապարհին, ու սենց քշում եմ, այլազգի մարդիկ շատ կային, էլի, ու այդ օրը ասում եմ, այնքան երեք, այնքան հնդիկ տեսա, ասում եմ Մանրեյում, չափից ավել, հնդիկներ, ուր գնում եմ, ու ավտոն երկու հոգի կանգնել են ու իրար հետ խոսում են, պատկերացրա, հազիվ մի հատ պարկինգ է բացվել, որ այդ պարկինգը մի երևի 10-15 րոպե պտույտ տալուց հետո այս պարկինգը բացվել է, որ պետք է գնանք մտնեմ, ու երկու ավտո սենց կանգնած իրար հետ խոսում են, ու մեկ է մի հատ արտահայտություն, վարդուն ասեմ, այս հնդիկները ինչ են ուզում, մեկ է Սուրբ Հոգին ասես, լսի, ես ինչ ես ասում, հասկանում եք, քույր եղբայրներս, շատ ժամանակ բաներ կան, կարանք ասենք, մարդկանց մասին, ինչ-որ արտահայտություններ կան, բաներ, ես լուրջ եմ ասում, շատ ժամանակ այս զոհասեղանը Աստծո առաջ, գիտեք, մի այլ զոհասեղան է դառնում, մի այլ զոհասեղան, Աստված ուզում է, որ մեր զոհասեղանը լինի սուրբ, մաքուր, մաքուր շուրթերից պաշտամունք բարձրանա, ամեն, քույր եղբայրներս Աստծուն, ես չգիտեմ ինչ խնդիրներ, ինչ դժվարություններ կա մեր կյանքի մեջ, բայց թող Աստված այսօր մեր զոհասեղանը վերանորոգի։ Ոնց որ Եղիան վերցրեց Կարմեղոս լեռան վրա, Կարմեղոս լեռան վրա ասեց զոհասեղանը, ամենաառաջի բանը, որ Աստված իմ եւ քո աղոթքը պատասխանի, պետք է վերցնենք, ինչ ասում է, Իսրայելի 12 ցեղերի անունով, ամեն մեկի անունով 12 մեծ քար վերցրեց եւ այդ քարերի վրա զոհասեղանը կառուցեց, քույր եղբայրներս։ Սա այն զոհասեղանն է, որ նա հիշեց, որ Հակոբն էր շինել, բայց որդիների զոհասեղանը քանդվել էր, իր ընտանիքի զոհասեղանը քանդվել էր, այդ զոհասեղանի շուրջ կար հայրը, մայրը չկար, մայրը կար, հայրերը չկար, այսպես խառը վիճակ էր, եւ մեկ-մեկ ամեն զոհասեղանի քարերը բերեց,
կյանքի ջրերով լցրեց եւ ասեց Տեր, թող քո հոգին բորբոքի այդ զոհասեղան, ամեն, թող երկնքից կրակ իջնի, եւ այդպես էլ Աստված արեց, պատասխանեց Եղիայի աղոթքին. Տեր, մեր զոհասեղանը կրակոտ արա, կրակոտ զոհասեղան արա, հալելույա, փառքեզ Իսուս. Երեմիա 17:9 ասում է, որ սիրտը ամենից ավելի խաբեբայ է եւ կամակոր, քույր եղբայրներս. Ով էր Հակոբը? Խաբեբա. Այո, նա իր ամբողջ կյանքում նա եղել է սա. Սիրտը ամենից ավելի խաբեբայ է եւ կամակոր, այնով կարող է հասկանալ. Ես Տերս, ասում է, փորձում եմ սիրտը, քննում եմ միտքը, որ մարդուն տամ իր ճանապարհների համար եւ իր առարկների արդյունքի համեմատ, փառքեզ Իսուս Տեր, փառքեզ Տեր, որ դու նոր սիրտ տվեցիր մեզ, որ էլ Հակոբի սրտի պես չի, որ էլ Հակոբի խառանը չի ապրում, խնդիրներ, պրոբլեմներ, սիրտ Աստծո սրտի պես, ամեն, քույր եղբայրներ, Աստված տվեց նոր սիրտ տվեց մեզ, եւ դրա հետ մեկտեղ իր որդու Իսուսի հոգին դրեց այդ սրտի մեջ. Տեսեք ինչ մեծ խոստում ունենք այսօր։ Հիմա ով ենք մենք, քույր եղբայրներս, Աստծո համար։ Մենք Աստծո տունն ենք, ամեն։ Տեսեք, մենք, ասում եմ, դուք Աստծո տաճարն եք, եւ Աստծո հոգին բնակվում է ձեր մեջ։ Եթե այդպես է, ուրեմն ո՞րն է ձեր զոհասեղանը, մեր սիրտը, մեր սիրտ Աստծո զոհասեղանն է, եւ այդ զոհասեղանը ամեն օր բաց է Աստծո առաջ։ Ինչ զո ենք դնում Աստծո առաջ, ինչ ենք բարձրացնում Աստծուն, հալելույա, փառքեզ Իսուս։ Սաղմոս 139-ը շատ հետաքրքիր է, Դավիթը նորից ասում, փորձիր ինձ, ով Աստված, փորձիր, փորձիր, քննիր իմ տաճարը, ով Աստված, եւ ճանաչիր իմ սիրտը, քննիր ինձ, եւ ճանաչիր իմ մտածմունքները, եւ տես, թե չար ճանապարհների մեջ եմ, առաջնորդիր ինձ դեպի հավիտենական ճանապարհը, հալելույա, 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 փառքեզ Իսուս։ Տեր, քննիր մեր սիրտը, հալելույա, քննիր մեր սիրտը, սիրելի Հիսուս, բարձրացնում ենք մեր կյանքը քեզ Տեր, բարձրացնում ենք մեր հոգին քեզ Հիսուս։ Տեր, այսօր իմ աղոթքն է եւ իմ փափագն է, որ Աստծո տան զոհասեղանը վերականգնվի նորից եւս մեկ անգամ Տեր, վերականգնիր Տեր, վերականգնիր իմ կյանքս, իմ հարաբերությունը քո հետ Տեր, եւ Տեր, այս անհատական կոչն անում մեր կյանքի մեջ, սիրելի քույրս եւ եղբայրս, շատ անհատական է սա, շատ անհատական, օտար աստվածներ արդյոք կան մեր կյանքի մեջ, վատ հարաբերություններ, հանենք ամեն բան եւ Քրիստոսի ոտների տակ դնենք եւ ասենք Տեր, հագցրու ինձ քո փրկության պատմությանը, հալելույա, փառքեզ Իսուս, փառքեզ Իսուս, Տեր, քո ներկայության մեջ ենք մենք հիմա, Տեր, քո ներկայության մեջ, Տեր, սա քո տաճարն է, այո, սա քո տունն է, Տեր, եւ քո հոգին բնակվում այստեղ, այստեղ, սիրելի Իսուս, Տեր, ես խնդրում եմ, որ վերականգնես մեր ընտանիքի զոհասեղանը, քույրս եւ եղբայրս, կրկնիր այս բառերը, վերականգնիր իմ ընտանիքի զոհասեղանը, վերականգնիր իմ ընտանիքի զոհասեղանը, Հայր, ալելույա, Հայր, խնդրում եմ Իսուս, վերականգնիր, վերականգնիր Իսուս, հարաբերությունները թող վերականգնվեն Հիսուսի անունով, դժվարություններ, խնդիրներ, ամեն բան, Հիսուսի արյունն է մրճակում այս զոհասեղանի իմ մտքի վրա, հալելույա, երկնային Աստված, խնդրում եմ Տեր, որ գործես մեր մեջ, գործես մեր մեջ, գործես մեր մեջ, Տեր, այս տունը թող լինի քո հարաբերության տունը, աղոթքի տուն, Տեր, որ դու ասացիր, որ սա լինելու է աղոթքի տուն ազգերի համար, Տեր, երկնային Աստված, խնդրում եմ Տեր Աստված, Հիսուսի անունով, հալելույա, եթե ուզում ենք մեր ուխտը վերականգնենք Հիսուսի հետ, եկեք ասենք, Տեր, արի իմ կյանք, արի իմ սրտի մեջ, դավանում եմ քեզ, հավատում եմ քեզ, սրտանց, հոգով, սիրելի Հիսուս, աղաչում եմ եւս մեկ անգամ, դարձիր իմ անձնական Տերը, ոչ թե Բեթել ուղակի Աստծո տուն, Հակոբ ասեց Էլ Բեթել, Աստծո տուն, Աստծո, հալելույա, փառքեզ Իսուս, փառքեզ Իսուս,
Փառք ես Հիսուս ամեն մի քրոջս եւ եղբայրս համար, քո եկեղեցու համար, ել Բեթելի Աստվածն ես դու։ Եվ ավելի մեծ գործեր ես անելու մեր մեջ, Տեր Աստված։ Տեր, փառք ես քո զոհի համար, Հիսուս։ Փառք ես Գողգոթայի զոհի համար, որ իմ հաղորդությունը պետք է ընդունենք քույր եղբայրներ, հալելույա։ Եվ Գողգոթայում Աստված մի այլ զոհասեղան կառուցեց։ Այդ զոհասեղանը մարդու ձեռքի տաճարը չէր, գործը չէր։ Աստված իր ձեռքով այդ զոհասեղանը շինեց եւ այդ զոհասեղանի վրա դրեց իր որդու Հիսուսի մարմինը եւ ասեց. Ես Աբրահամի Աստվածն եմ։ Աբրահամ, պեչի Իսահակին զոհես, որտեւ ին որդի Հիսուսը լինելու է այդ զոհասեղանի վրայի զոհը։ Եվ այսօր, Տեր, այսօր մենք Տիրոջ մարմինն ու արյունը ընդունելուց առաջ իմ սրտի խնդրանքն է, փափագն է, որ ամեն մեկս մենք գանք եւ ասենք. Տեր, ընդունում եմ քո որդու Հիսուսի զոհը, այդքան բան, այդքան բան։ Հայր, ներիր մեզ Հիսուս, ներիր, ներիր։ Ներիր մեր խառանի անցած ճանապարհը։ Ներիր մեզ, որ այդ խառանի մեջ ապրելով մենք ադապտացվեցինք վախերի, դիպրեսիաների, anxiety-ների, այլ հիվանդությունների մեջ, որտեղ դա մերը չէր։ Բայց այն պահը, երբ որ հանձնվեցինք Տեր, դու մեզ պտղաբեր արեցիր, մեր տունը օրհնեցիր, դու մեզ ժառանգ տվեցիր։ Փառք ես Հիսուս, շնորհակալ եմ Հիսուս, շնորհակալ եմ քո զոհի համար Հիսուս, հավիտենական Աստված, շնորհակալ եմ, թող երջախումը գա, երգենք, հալելույա, միասին պաշտենք Տիրոջ զոհասեղանը, հալելույա, ասա Տեր, այո, այո, ամենալավն եմ տալու քեզ, ամենալավն եմ տալու քեզ։ Մտել եմ Տիրոջ սրբության սրբոցը, փառք ես Հիսուս, փառք ես Հիսուս, փառք ես Հիսուս, շնորհակալ եմ Տեր։ Քույր եղբայրներ, ուզեմ որ պաշտենք Հիսուսին, ընդ պաշտենք Հիսուսին։ Սուրբ ես Հիսուս, սուրբ